Արծիո Մարամի Պետրոսյան, ծնված 1996 թվականին դեկտեմբերի 20-ին, Գեղարքունիքի մարզի Վաղաշեն գյուղից էր Արծիոմը։ 2003 թվականից մինչև 2014 թվականը սովորել և ավարտել է գյուղի միջնակարգ դպրոցը։ 2015 թվականից մինչև 2017 թվականը ծառայել է Հայոց բանակում որպես սերժան։ Արծիոմը քառորդյա պատերազմի հենց առաջին օրվանից եղել էր դիրքերում։ Օգատար եղբայր էր ու արժանի որդի։ Կյանքով լի, բարի և ընկերասեր տղա էր։ Ամեն բան հասցնում էր անել օրվա ընթացքում։ Եվ միշտ տապում էր Արծիոմը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց պատերազմը, Արծիոմը ժպիտ է երեսին, առանց մի վայրկյան մտածելու կամավորագրվեց և մեկնեց Արցախ։ Լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, գնաց պաշտպանելու իր հայրենի հողը, ու չնայած այն բանին, որ Արծիոմն իր բաժին կռիվը տվել էր այդ սրբապիղծ ազգի դեմ, աչքերը տխուր էին, բայց ժպիտով հրաժեշտ տվեց բոլորին, ընտանիքի անդամների կարոտն անասանելի էր, և հույսով սպասում էին իրենց որդու վերադարձին։ Անգամ սահմանի լարված վիճակին Արծիոմ ամեն օր խոսում էր մոր հետ, սակայն հոկտեմբերի 1-ին զանգերը դադարեցին։ Արծիոմը քարվաճառում էր։ Հոկտեմբերի 2-ի լույս առավոտյան Արծիոմն էն մահացավ։ Իրապրած տարիների ընթացքում նա թողեց մեծ հարգանք։ Արծիոմը կիսատ թողեց իր բոլոր նպատակները։ Ինքը իր կամքով դիրքեր մեկնեց։ Մայրիկի հերոսը այժմ բոլորիս հերոսը դարձավ։ Արծիոմ ջան, ինչպես դու էիր ասում, ծնողներդ գլուխը բարձր ու հպարտ պիտի քայլեն։ Հավերժ փառք քեզ, հերոս։